Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր իրավերը։ Մեր հանրությանը սպասողական վիճակ է գազի գինի հետ կապված և էլեկտրաէներգիայի։ Կախատեսվում է արդյոք հունվարից գների իջեցում, եթե այո, ապա ինչ կերպ է դա կայանալու և ոչ շերտի վրա է հատկապես ազդելու, թե ոչ ճամրության վրա է ազդելու, և դա արդյոք ժամանակավոր է լինելու պայմանավոր ընկերությունների հետ, թե անդառնալի գնալու է ու գնալուպես։ Նախ, շնորհակալ եմ նաև բոլորի այցելության համար, եւ սիրուք փորձեմ պարզաբանել խնդիրը։ Ես 3 անձամբ ինքս ճշտել եմ հանրային ծառայություններ կարգավորող ազնաժողովի, որ իրականում արդյոք այդ հայ դարկա է եւ նրանք ուսումնասիրեն, եւ ինչեւ ես թվում է նոյեմբերի մեջ արդեն ամբողջապես այդ ծախսերի հաշվարկ իրականացնելուց հետո կներկայացնեն ամենայնպես այդ գազի գնի իջեցման իրենց Գազպրոմ Արմենիայի կողմից ներկայացված հայտը։ Ինչ է ակնկալվում եւ արդյոք սա երկարաժամկետ բնույթ է կրում, թե կարճաժամկետ։ Առաջի հարցը, որը ես կարող եմ ասել, մասնավորապես Գազպրոմ Արմենիայի կողմից ներկայացված է հետևյալ տարբերակը եւ քննարկում է սպառողական խմբերի տարանջատման մեխանիզմը եւ գազի գների իջեցումը ամենատպս բոլոր շերտերին, ինչը փոխում է կառավարության գործունեության ծրագրի շրջանակներում ներկայացված նաեւ այդ հայեցակարգային մոտեցումներից։ Ինչ է տեղի ունենալու, մասնավորապես մինչև 600 խոնարդ մետր, հայտի նախնական տարբերակն եմ ասում, խոնարդ մետր գազ սպառողների համար, որոնք գտնված են նաև սոցիալական ապահովության ցանկերում, որը հիմնական այդ ցանկերը իրականացվում է ամենաշատ սոցիալ նախարարության կողմից, նրանց համար գազի գինը կդառնա 1 խոնարդ մետրը 100 դրամ։ Ներկայումս գործող 146 դրամի փոխարեն։ Նույն ձևի 100 դրամ կարող է դառնալ 1 այլ խմբի, որը բիզնես նաև արտահանման ներուժ ունեցող ոլորտի համար, դա խոսքը վերաբերում է ջերմոցային տնտեսությունների եւ վերամշակող ձեռնարկությունների համար։ Մյուս 2 խմբերի համար նույն ձևի տեղի է ունենում իջեցումներ, որոնք են այդ մյուս 2 խմբերը։ Մենք գիտենք, որ հանրային ծառայությունների կարգավորող ազնաժողովը տարանջատել է 2 խումբ սպառողների, դա ապականակետ մինչև 10,000 խորանարդ մետր գազ սպառողների խում և 10,000 խորանարդ մետր ավել սպառողների համար, այն ժամանակ գոյություններ 2, եթե դուք գիտեք դինամիկան, 2 տարբեր սակագներ, մեկի համար մինչև 10,000 խորանարդ մետրի համար, այն ժամանակ կիրառվում էր մինչև 156 դրամ, հետո դարձավ փոփոխությունների դրամի արժեքը 146 դրամ, երկրորդ խմբի համար դա 200 դոլարային արժողությամբ էր գալիս, դա 278 դոլարներ ներառյալ ավելացված արժեքի հարկը։ Հիմա այդ փոփոխությունների արդյունքում մինչև 10,000 խորանարդ մետր գազ սպառողների համար, դրանք որ հիմնականում նաև ես ներկայացնեմ, թե մոտավորապես ինչ ընտանիքների ինչ խումբ է ինքը ամենայնպես ընդգրկելու դրանց մեջ, դրանց համար դառնալու է մինչև 10,139 դրամ, այսինքն նորից ինքը իջնելու է, դա մոտավորապես է դասերվա հաշվարկով հաշվում ես մոտ 20 դոլարի սահմանագծում է, և 153 դոլար, եթե չեմ սխալվում, բանը 253 դոլար 10,000-ից ավել գազ սպառող ամենայնպես սպառողների համար իջնում է այնտեղ, այնտեղ էլ դա մոտավորապես կազմում է մոտ 20 քանի դոլարի կարգի գումար, 23 դոլարի, վերջնական ճշգրտումը այս է։ Ինչով է պայմանավորված իջեցումները, ամենայնպես սա է շատ կարևորագույն հարցը, որպեսզի մենք կարողանանք հասկանալ այս հարցադրումները, դրանք կարող են երկարաժամկետ լուծումների դաշտում են գտնում, թե կարճաժամկետ լուծումների դաշտում են գտնում։ 3 ուղղվածությամբ է հիմնականում, այսինքն նախատեսում այդ ծախսերի հետ կապված խնդիրների բանը։ Ուրեմն ի՞նչ է դա։ Առաջինը հիմնականում հետագայում գազաֆիկացման ներդրումների այդ ծավալների հետ կապված կրճատումն է, որը որ մենք արդեն գազաֆիկացման հետ կապված այստեղ խնդիրները մեկ այլ տարբերակ է գրում, այսինքն մենք ունենք 95% գազաֆիկացված երկիր և հետական ներդրումների ինքիր մեխանիզմների առումով իրենք, քանի որ ունեցել են նաև գազի որոշակի սպառման ծավալների իջեցում, սա է պատկանում մենք դիտարկենք, այսինքն հետական այդ ներդրումների խնդիրը առայժմս ցանցին պայմանավոր չի գնում, սա մեկ տարբերակ։ Երկրորդը ֆինանսական հոսքերի կարգավորման մասով,
Այսինքն ֆինանսական հոսքերի կարգավորման մասով իրենք նայում են իրենց ամբողջ, այսինքն գումարների եկած շահույթի մասը, ու այդ ֆինանսական հոսքերի կարգավորման մասով էական ձեռքբերում են համարում համենայն դեպս այն բանակցությունները, որտեղ որ իրենք գնում են վրացական կողմի հետ, որտեղ գազի տեղափոխման համար վրացական կողմին տրամադրվում է 10% համենայն դեպս ապրանքային ցուցանիշով գազի քանակություն։ Այսինքն այս բանակցային գործընթացի ժամանակ, եթե մենք կարողանան այսինքն ձեռքբերել, իսկ դա իր վրա է վերցրել ռուսական Գազպրոմ էքսպորտ կազմակերպությունը, այսինքն դա հայկական կողմի նախաձեռնություն չի, որ դա իրենն է, այսինքն ինքը գնալու է ծախսի կրճատմանը, իսկ 10%-ը, որպեսզի դուք պատկերացնեք, թե մենք ինչի մասին ենք խոսում, Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի կողմից ստանում է 1,800,000 խոնարհ մետր գազի ընդհանուր քանակություն, ну միջին ասված տարբերակով ասեմ, որ դա տարի լինում 2 միլիարդ, տարի լինում մի քիչ ավելի, քիչ, այսինքն միջինը 1.8, այս որոշակի թվերը ասեմ, այսինքն 180 միլիոն խոնարհ մետր գազ տրամադրում են, այսինքն նույն վրացականում այդ միջանցքի տեղափոխման համար, այսինքն այդ տրանզիտի համար, որպեսզի դուք պատկերացումը կարծեք համարժեքության, այդ 1,800,000 խոնարհ մետր գազից ամբողջ Հայաստանի ազգաբնակչության օգտագործվող քանակությունը կարող է տատանվել մինչև 540-ից մինչև 600 միլիոն խոնարհ մետր գազ, այսինքն 180, այսինքն մոտ 1/3 ազգաբնակչության օգտագործվողը միան փոխադրման համար է տրամադրվում, որ համարժեքությունները, այսինքն այստեղ եթե 1%-ը իջեցնում են, այդ վճարվող 1%-ը այստեղ ունենում են էական, եւ երրորդը ռուսական Գազպրոմ էքսպորտ կազմակերպությունը եւ Գազպրոմի ղեկավարի այցելության շրջանակներում Հայաստանի Հանրապետության ղեկավարների հետ հանդիպման ընթացքում ձեռք է բերել պայմանավորվածություն, որ շահույթի մնացած մասը Գազպրոմ, ռուսական Գազպրոմը վերցնում է, այդ եթե այդ երկու բաղադրիչը չի բավարարում սրանք կոմպենսացնելու համար, ինքը մնացած բաղադրիչի ամբողջ մասը վերցնում է իրենց, որովհետև ակնկալում է որոշակի նաև գազի քանակության ծավալի ավելացում, իսկ գազի քանակի ծավալի ավելացումը ինքը բերելու է նաև լրացուցիչ շահույթի, եւ ինքը շահույթի չափիչներով համընդհանրապես այդ շահույթի ընդհանուր ծավալը կիրառելու է իջեցման համար, եւ դա կիրառվելու է հունվարի 1-ից։ Ինչի հունվարի 1-ից, որովհետեւ մեր օրենսդրությունը հստակ ասում է, որ ցանկացած հանրային ծառայությունների 1 նորից հայտի վերանայումը տեղի ունելու 6 ամիսը 1, 6 ամսից առաջ դու չես կարող նայել, այսինքն դու սակագին հաստատեցիր, հաջորդ սակագին եթե դու պետք է ուզենաս հաստատել, ամենակարճ ժամանակահատվածը, որ դա տեղի ունենալու, ով ուզում է ներկայացնել, այսինքն 6 ամսվա ընթացքում պետք է քննել։ Հուլիսի 1-ին դա մենք վերանայել էին, օգոստոսի 1-ին էլեկտրոէներգիա։ Բնականաբար ստեղից հետևություն է գալիս, դա ինքնաբերաբար ասում, որ Հայաստանի Հանրապետության էլեկտրական էլեկտրակայանների արդադրության առյուծի բաժինը գնում է դա ջերմոէլեկտրակայաններին, որոնց հիմնական վառելիքը հանդիսանում է գազը։ Բնականաբար գազի գնի իջեցումը ինքնաբերաբար ազդելու է էլեկտրոէներգիայի գնի իջեցմանը, ուստի ես մեկ վարկյանին կանգան չեմ կասկածում, որ փետրվարի 1-ին տեղի ունենալու նաև էլեկտրոէներգիայի իջեցման, որովհետև արդեն հանձնաժողովի հետ մենք երեկվա մեր խոսակցությունը մենք ակտիվորենք աշխատենք, ինձ թվում է, որ դրա ազդեցության հիման վրա նաև գնալու է, որ այդ եթե մենք վերցնում ենք հիդրոէներգետիկան առավելագույն իրամասնաբաժինը կարող է ունենալ 22% էլեկտրոէներգիայի կառուցվածքի արդյունքի կառուցվածքի մեջ, ՀԿ-ը եթե իր մասով վերցնում ես, ասենք կարող է ունենալ մի 30-40%-ից ոչ ավելին, եթե իր պարապուրտները հաշվի առնեք վերականգնողական, այսինքն դուք եկալիս մի 40-50% է գնում ջերմոէլեկտրակայանների, ջերմոէլեկտրակայանների այսինքն էլեկտրոէներգիայի 50%-ը գազված է գազից ստացվող էլեկտրոէներգիայի վրա, այսինքն դրա ազդեցությունը ինքը կունենա էլեկտրոէներգիայի վրա։ Ուստի սա իմ խորին համոզմամբ լուրջ քայլ է թե սոցիալական լարվածության, եւ կա մի ոլորտ, որտեղ կառավարությունը հնչեցրել է, դա նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահի ծրագրից նաեւ շարունակվում է, այ խոշոր ներդրողների, որոնք որ իրականացնելու են գազասպառման մեծ ծավալներ, դրանց համար կիրառվելու է առանձին սակագին։ Այսինքն եթե դու ունենաս խոշոր ներդրումներ Հայաստանի Հանրապետության, որտեղ իր գրավիչության բարձրացման լավագույն խնդիրը դա կոնկրետ ծախսերը եւ վճարվելի, այսինքն եթե դրանք հարկերի փոքր քանակությունը, որ ինք համար դրա համար կդարձնի նպաստավոր,
Այս երեք ուղություններն են, որոնք որ շատ լուրջ ձեռքբերում կարող է ասել, որտեվ ասենք իշ բանը վճարել $350, իշ բանը վճարել $212, 1000 խորանարդ մետր գազի ծավալով։ Սակագինը դա կարող է տեղի ունենալ, ասենք ենթադրենք, եթե դուք օգտագործում եք, ասենք 100 կամ 110,000 խորանարդ մետր գազ, դա արդեն ուղղակի պայմանավորության հետ կապված, որը որ չի ազդելու ընդհանուր սակագինի բեռնավորվածության վրա, դա ներդրողի հետ կարող է մատակարար կազմակերպությունը իրականացնող կազմակերպությունը ինքնին առանձնապես կապի, որտեղ կառավարություն։ Մի բան հստակ է, որ այս բոլոր իջեցումները պետական բյուջեի վրա որևէ մեկ լրացուցիչ ծախս չեն բերելու, ոչ մի պետական բյուջեից մեկ լումա այս ուղղությամբ կոմպենսացման առումով այդ սակագները ինչ ես հայտարարեցի, դրանց նկատմամբ որևէ փոխադրում, այսինքն հարկատունների գումարը չի գնալու տակ կոմպենսացնելու, սոցիալապես անհապով ընտանիքների մոտարապես քանակությունը կազմում է այդ, որոնք կարող են ընկնել զուտ այդ 100 դրամի շրջաններում, կազմում է 160,000, 150-ից 160,000 ընտանիք, եթե մենք վերցնենք, ասենք ենթադրենք Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրությունը, դա մոտարապես 1/4 մասով կարող է գնալ այս ժամանակ, երբ որ մենք ասենք հաշվում ենք 3 միլիոն ազգաբնակչություն։ Հիմա պատկերացրեք, եթե 3 միլիոնը մենք հաշվում ենք, դա 1/4-ը, կարող է հիմա պատահել, ասենք ենթադրենք, դա անգամ ավելի շատ։ Այսինքն ազգաբնակչությունը ասենք կարող ալնի 30-35%-ը, որտեղ եթե մենք վերցնում ենք միջին ահկանությունը, դրանք որոնք որ կիրառում են այդ գազի օգտագործման քանակությունը, որոնք որ ընկածեն, 1/4-ը, եթե անգամ, եւ շատ կարեւոր է ասենք վերամշակողը, որտեղ վերամշակող տնտեսության մեջ յուղատեսական ապրանքների վերամշակված արտադրանքի քանակը ինքնուրի արտահանման մեծ ներուժ, այսինքն դրսում ինք ավելի շատ վաճառվող երկրորդ տեսակը, բացի հանքահումքայինից, օրինակ ասենք մեր մոտ, եթե վերցնում ես արտահանման կառուցվածքը նայում ես, առաջին ասենք գնում է բայց մոլիտը, երկրորդը գնում է այսինքն կոնյակ, պահածոներ, մահածոներ, այսինքն հիմնականում նաև այդ շեշտադրումը 100 դրամը, այսինքն $212, ինչի մասին որ մենք խոսում ենք, գնում է այդ ոլորտի վրա։ Այնպես որ այն տրական տենդենսը, որ մենք ունեինք ամենայն դեպս, որ տեղի է ունենում, նաև երեկվա որոշումն էր, նաև նախագահի այդ։ Այնպես որ այդ քայլերի հաջորդականությունից խորին համոզված բերելու է թե լարվածության իջեցմանը, թե սոցիալական լուրջ ձեռքբերումը։ Այնպես որ այսքան, եթե ինչ-որ հարցեր կլինեն, չէ, գիտեք ինչ կա, կներեք, պարոն ինչ ուզում եք դրեք, ես քայլը համարում եմ շատ դրական, թող լավ կլինի նախընտրական փուլի մի քանի բան դες լավ բաներ անեն, օրինակ դες հերթով գնում են, այնքան հաճելի կլինի, կլինի ասում է բոլոր դեպքերում տենց հա խոստում տվածները անեն, հիմա ինչ եք կարծում, վատ է թե լավ է, եկեք այդ տեսանկյունից նայեք, ես ասում եմ երկարատև առումով ենք իր առումով տեղի ունենում, որովհետև եթե դուք ծավալները նաև ավելացնես, ասենք ենթադրենք իմ խորին համոզմամբ գազի սպառման ծավալները կավելանան, եթե ռուսական կողմը հասկանում է որ վնաս է գնում բարձրացնում, այստեղ էլ սկսում են քիչ օգտագործել, բնականաբար ոչ միայն աթարվարում, այլ գնում է նաև գնում է այլետրանքային, շատ ավելի առաջ, շատ հաճախ խոսվում է, շատ հաճախ խոսում են նաև իրանական գազի օգտագործման ծավալների ավելացման, շատ հաճախ, այսինքն խնդիր կա, դա ինքը նաև իր առումով բիզնես կա, նաև կա քաղաքական պարտյորի հետ կապված խնդիր է, այսինքն սրա հետ կապված է, հիմա անունը ինչ ուզում եք դրեք, ես ձեզ նորից եմ ասում, դա հիմնականում տեղի է ունենում լրջագույն իջեցու սոցիալական ոլորտի և սոցիալական բոլոր խմբերի, այդ թվում եթե սովորական քաղաքացին կզգա 1000 խորանարդ մետրի վրեն ասենք $20, որը ինքը որևէ մեկ խմբի մեջ չի գտնվում, իսկ 10,000 օգտագործողը, դա մոտավորապես գալիս է $250, այսինքն $250-ը դա դոլարային միակ արտահայտությամբ տեղ է տված, $253-ը ասելու ավելացնենք ասենք 112-110, այդ կարգի գումարը կան 120 քանի գումար, ասում պատկեք դուք ներդ կստանաք, ասենք 475-ը որ հաշվի, եթե առաջ դու վճարում էիր $280, հիմա պատկեր, հիմա արեք նայենք մուլտիպլիկատոր էֆեկտը, ամբողջ գազալցակայաններում պետք է գազը իջնում է արդեն, այսինքն ինչի համար, որովհետև եթե ինքը այն ժամանակ առում էր 200, հաճա՞ն, իհարկե այո, իհարկե այո,
Ինչի մասին է խոսքը? Հայաստանի Հանրապետությունը գազաֆիքացման տեսանկյունից ես բացատրեմ ու սկզբի բենզինի վրա, չաշված որ բենզինի վրա նաև եթե կիրառենք մենք հակամրցակցային մի քանի կոմպոնենտ, ես դիտում եմ բենզինը ավելի շատ քիչնի։ Ասեմ ձեզի, բենզինին իմանայինք, նայեք, Հայաստանի Հանրապետությունը այն ունիկալ երկիրն է, որտեղ իր գազաֆիկացման մակարդակով Հայաստանի Հանրապետությունը աշխարհում առաջին տեղն է, էլ ինձ գլուխ գովալու տեղեր կա մենք։ Նաև ավտոմեքենաները, որոնք որ վարվում են գազի օգտագործումով, նույն ձև ինք ամենամեծ մեծականակությունն ունի։ Այսինքն չկա մեկ երկիր, որ այս քանակությամբ ավտոմեքենաներ օգտագործեն, այսինքն ընդդրեն որպես վառելիք գազ։ Եթե գազի սակագնի մեջ ինքը 280% եւ հիմնականում այդ գազը լցակայանների 80%-ը, ու չեմ կարող ասել 80%-ը, թեկուզ 50%-ը, 60%-ը, ամենայն տպես, եւ եթե ծավալներ քանի գնում ավարում են, 60-70%-ը գտնվում են 10,000 եւ ավել խորնարդ մետր օգտագործողների շարքում։ Այսինքն իրենք 10,000 նրանց վրա $280-անոց գազը դառնում $253։ Հայաստանի Հանրապետությունում իմ հաշվարկով եթե ժամանակ մի անգամ տեղեկատվություն ունեցրել եք, արդյունքում 470-ից ավել, դեռես մի երկու տարով առաջ տվյալներ կարող եմ ասել, գազը լցե կայաններ։ Այսինքն մրցակցային դաշտը այստեղ գործում է, որովհետև սուբյեկտների քանակությունը, անհրաժեշտ քանակությունը կա։ Հիմա որ դուք ասեն գնում եք, ոլորտը տեսնում եք մրցակցայինը, այն կախածը ռեկլամները, սառը գազ 170 դրամ, ոչ սառը գարեջուր առաջարկել, չէ՞, ասենք գնում ես 180 դրամ։ Այսինքն մրցակցը, եթե իրենց մոտ գազի ընդհանուր գնվող գինը իջնում է, այսինքն նրանք իջնելու, նրանք իջան, հետևից գալիս է բենզինը, որտեղ ինքը մրցակցային դաշտում չի արդեն։ Եթե ես ասեմ մի քանի կոմպոնենտ, այսինքն բենզինն էլ է իջնել, որտեղ ես բենզին ես որ տեսնեմ, որ գազով ինձ շատ անգամ ավելի ձեռնտու է, տարբերությունը 4-5 անգամ է տեղի ունենալու, բնականաբար ես ավտոմատ գնալու եմ օգտագործում, այսինքն գազ բենզինն էլ է իջնելու։ Տեսեք, բենզինի մեկ նորմատիվ կիրառելու պարագայում 20 դրամ միջով։ Այստեղ թեկուզ բենզինում նաև խնդիր կա, որոշակի նաև մրցակցային նորից եմ կրկնում, պետական հակամրցակցային էլեմենտի կիրառման խնդրի, որտեղ ինձ համար շատ բաներ անհասկանալի է։ Երեք հարց այս հարաբերին էլ էի անդրադառնում։ Այս ժամանակի ճշտում է, էլի։ Ոյ, չոս։ Ձեր նշած խմբերը վերաբերում։ Ինչ են անում։ Նշած թվերը վերաբերում են սոցիալապես անապահով ավիներ, թե միայն սոցիալապես անապահով։ Բոլորին։ Հայաստանի Հանրապետությունում ապրող, աշխատող, արարող, ցանկացած անձ գազի սակագնի իջեցումից օգտվելու է, որովհետև չունեն 100 դրամը մինչև 600 խորնարդ մետր օգտագործող քաղաքացիներին, որոնք որ ընդգրկված են սոցիալական ծուցակներում, դա մյուսների վրա իջնում է $20, կներեք, դառնում է $139, մյուսները, այսինքն մինչև 6, բայց եթե դու հանկարծ սոցիալապես խմում ես, գնում 600-ից ավել ես գիր վառում, ամսականի մասին է գնում խոսքը, հասկացա՞ք, չէ՞, դու կարող ես դրանից դուրս գալ։ Սոցիալապես անապահովների համար ինչքան է գալիս։ 139 դրամ։ 10 դրամ։ Հա։ Մի խորանարդ մետրի մեջ։ 10 դրամ։ Վարդան Այվազյանը գազի սակագնի իջեցումը եղել է վարչապետի առաջին հանձնարարականներից մեկը եւ այն իրականացվեց մի դերի այցից հետո, այսպես ասած, սրա այս քայլով Հայաստանը չի փոստում ամբողջապես Կարեն Ղարաբեյանի դիրքերը Հայաստանում արդյոք։ Ես մեկ անգամ եւս ասում եմ, ցույցներ պատահական չէ, որովհետեւ միջև այդ ոչ մի կերպ չէ կարող ապրել, չէ ձեր ծերում այդ համաձայնությունը բացառել։ Սահմանը չի ծեր։ Նախ առաջին երկու բան ասեմ, նախ մեկ անգամ եւս ճշտեմ, սակագինը որևէ մի դեպքում հանրականով չի եղել։ Թերթերը ողջունեցին, հա՞։ Նայեք, դուք թերթերը բազում անգամ անդրադարձան իմ ասածին, իմ վարչապետի մեջ եղած երբեթե հայերական պատերազմի դրվագներին։ Սակագինը հաստատում է հանրային ծառայությունների կողմից, հանրականով չի, որ նոր հանրություն տաս թռնի ես կա, միշտ հանրություն տաս իշնի։ Երկրորդը, դա Հայաստանի Հանրապետության նախագահի մշտական առանձնահատուկ ուշադրության ներքո է եղել եւ երկարատև բանակցությունների արդյունք է։ Եվ Հայաստանի Հանրապետության եւ վարչապետի համաձայնության շնորհիվ է։ Իսկ եթե ինչ պայմաններով է դա տեղի ունեցել,
Իսկ ձեր կարծիքով պետության իշխանության խնդիրը ո՞րն է կայանում, սոցիալապես ապահով նորմալ տանել իրավիճակ ստեղծել, իսկ ինչի պետք է այդպես չլինել, որ կներեք, հարցը տալիս։ Չգիտեք ինչ կա, ամեն ինչն հենց հիմա է արենում, մեկն էլ է հենց հիմա արենում, մերեկն հենց հիմա մետ ուրիշ բան տեղի ունեցավ, եթե դուք վերցնում նայում եք, իսկ եթե դրա մեջ կգտնեք, որ Ռուսաստանը ուզում է իր քաղաքական ամրապնդումը, կաշտի շատ լավ է, իսկ ինչ վատա, որ Հայաստանի դերակատարումը բարձրանում է, որ Ռուսաստանը նախանձախնդիր է, որպեսզի կարողանա Հայաստանին իր կողմ ավելի շատ գրավելու համար որոշակի լավ քայլեր անում։ Վատ բան եք տեսնում դրա տակ, ես չեմ տեսնում, օրինակ այնքան լավ կլինի, որ մի բան անենք ամերիկացիքին անեն, ռուսները նորից անեն, ինչ կլինի։ Այսինքն սա է խոշում քաղաքականություն, իրականացման քաղաքականություն, այսինքն ստեղ ամենակարևորը, որ պետք է լինի փոխշահավետ համագործակցություն, եթե դու կարողանում ես դու ճիշտ կողմնորոշումներ կատարել և հմուտ ղեկավարել տամ, ողջը փոխշավետ քաղաքականության մեջ։ Ես այնքան լավ եմ զգում, որ գիտես կա, ես գործառույթներ անունը ինչ ուզում եք դրեք, որ ես գործառույթների արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունենում են շատ տատե քիչ թեթևացում, դրա չափն ու ես լուրջ եմ համարում, ոմանք կարող ասեն շատ քիչ լուրջը, բայց ես գտնում եմ, որ սոցիալապես անապովի վրա իջնում է մոտավորապես 300 53 դոլարից կամ 300, ասենք ճշգրիտը 50 դոլարից իջնում է 212 դոլարի, վատա, եթե վատա ասենք վատա, կամ 350-ից ասենք իջնում է, ասենք ենթադրենք 300 դոլար, կներեք, 1000 խորհրդարանք մետրի մասին է գնում խոսակցությունը։ Գիտեք ինչ կա, ես նորից եմ կրկնում, չէ, բյուջե գնացել է, ես այդ օրս դրական նախաձեռնության հեղինակն եմ, տեսեք, չէ, ես չգնեմ ինչա, ես ձեզ ասում եմ այն օրս դրությունը ինչ որ կա, ես եւ մի քանի գործընկերներ ունեմ, մենք այդ օրս դրական նախաձեռնությունը դեռ արել ենք, եթե չեմ սխալվում, մի 5-6 ամիս առաջ։ Գիտեք ինչ կա, ցանկացած երևույթը, որը որ քեզ խանգարում է, նորմալ կենսագործելու համար, որովհետև ինքը ամբողջապես չի, որ ասենք ենթադրենք, ինքը վատ է, պարզապես եթե վատի արտահայտում ավելի շատ է, քան լավին է, դու փորձում ես լավը շատ չտեսնել, տեսեք, եկեք մի երկու բան առանձնահատկացնենք, ես քավլից է, որևէ ցանկություն չունեմ, ես եմ եղել օտարերկրական նախաձեռնության հեղինակը, հա, իմ չանոց ձեր լրագրողներից մի բանկեր ուրիշ բան է իման գալիս դրա անվան տակ, ուրիշ բաներ են ալի անում, էլի, կանել են ես թանակամաններ մի քանիս հետ, ձերքիդ ասեմ, որ հասկանան ինչի մասին է գրում խոսակցում, երբ որ ես առաջարկություն եմ անում, որ ասենք այդ լուսանկարողներից գնահող պետական բյուջե ուրիշ տեղեր են հիշեցնում, առասան շեշտելու, եթե պետք է կարել են բաց այդ էլ, հա, էլ է սեփականություն, հիմա դիմել եմ անպատասխան մարմիններին, որ այդ սեփականության ցանկանեն ներկայացնեմ ու տեսնեմ, էլի, ոնց որ դատական գործ եմ սկսելու վերջը, վերջնապես, 10 տարուց հետո, հարցը դրան չի, տեսեք ինչ է տեղի ունենում, Հայաստանի Հանրապետությունը զինեցին ամբողջ հատկապես Երևանը լուսանկարող եւ այդ կարող, դրանցից գումարի 50%-ը գնում էր այդ կազմակերպությանը, 50%-ը գնում էր պետական բյուջե, մեր հիմնական իմ կողմից բարձրացված հարցադրումը, եւ ես շնորհակալություն եմ հայտնում նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահին որպես իմ թեմի ղեկավարի, որի դեր հանրահայականում ամենահետևից այդ հարցը հիմնարար լուծես, դա առաջի խնդիրն է, ես դեմ որ հաջորդ խնդիրն է լակալու, համարժեքության խնդիրը, դա այդ դրա մասին կխոսեք, որ պարտադիր պետական բյուջեի պարտադիր մուտք դա տուրք է, ամենահետևից վարչական դուգանք է, որը որ գնում է, դա պետական բյուջեի համաժողովելի մասն է, պետական բյուջեի հավաքագրվող բյուջետային համակարգի մասին օրենքի փոփոխություն ենք մենք առաջարկել, եթե այսօր էլ հենց հիմա մտնեք կտեսնեք ազգային ժողովի օրակարգում, մեր ընդդիմադիր պատգամավորից պարոն Քոբելյանի, պարոն Բաղդասարյանի կողմից կա այդ առաջարկությունը, որ ասում ենք, որ ինչի պետք է պետական բյուջե չգնա, այսինքն դա ծախս է, որ պետական բյուջեին պետք է իրականացնել այդ ծախսը, դրանից պետք է գնա ուսուցիչի աշխատավարձին, դրանից պետք է գնա սոցիալապես անապահով խավին, դրանից պետք է գնա տրեյդ կապոց, Հայաստանի Հանրապետության նախագահը երեք հստակ այդ հանձնարարությունը տվել է, անգամ տվել է, որ նաև պետք է զերծ լինել, շատ կներեք, այնպիսի տեղեր դնելու, որտեղ ոչ թե կանխարգելման նպատակ ունի, բռնստելու նպատակ ունի, այսինքն շահագրգռվածությունը դրա մեջ է կայանում, որ, հա, հնարավոր է վերադարձ ամուսնային նվաճումը բյուջեին, ոչ թե նոր
Ես անհնարին ոչ մի բան չեմ տեսնում։ Ոչ մի բան չկա անհնարին բանալու։ Ես անգամ համադրություններն եմ արել, բազում անգամ, մեր ՓՄՁ ոլորտի ամբողջ 60,000 տնտեսվարողը 2015 թվականին վճարել է 11,360,000 տնտեսվարողը վճարել է 11,300,000,000 դրամ պետական բյուջե։ Իմ կողմից շատ հարգված Գին Թոմասյանը, ձեզ կարող ասել, դա ասենք ենթադրենք մի քանի անգամ խոսել էին, այստեղ բարձրաձայնվել է, այդ լուսանկարող սարքավորումներից եկող ընդհանուր գումարի չափը անհամեմատ ավելի մեծ է, քանց 60,000 տնտեսվարողի կողմից վճարել։ Ուստի Հանրապետության նախագահի քայլը վատն է, հարց եմ տալիս, լավն է, չէ՞։ Իմ խորին համաձայն սա երկարատև կարող է լինել, շատ երկարատև կարող է լինել, որովհետև եթե դու ծախսերի կտրվածքով ինքը նայում ես, մենք գազի հանձնաժողովը ինք արժեքավոր առաջարկություններ շատ արել են, մասնավորապես թե ինք հիմա նորմատիվային բազան են, մենք կարողանանք կարգավորել մի քիչ բանը։ Իմ խորին համաձայն համենայն դեպս, որ սա իմ դիտարկումով սա երկարատև պրոցես է նախնական, բայց հա նաթենց խնդիր չկա, դες հայտումը դες չի կարող ասել հիմի շապատվա համար արեք։ Նախ առաջին եթե հանձնաժողովը ընդունեց որոշում, ամենամինիմալ ժամկետի 6 ամսամ մեջ այլ հայտ չեք կարող նայել։ Անկամ ցանկացած հայտ նայելու տպարագրում ինքը չի կարող կիրառել մինչև ասենք 2017 թվականի հուլիսը։ Սա հայտը չի կարող որևէ մեկ ժամանակային լավ ներկայացնել։ Այսինքն եթե դուք ասենք ինչից կարող եք փոխվել, կարող է վաղը դոլարը դառնա կներեք 600 դրամ, կներեք, ազարանդով, կներեք էլի, ես ու դեսես բամար անգարծ բանջոնեք ծուստակազեքը, 600 դրամ, այդ դեպքում ինքը պիտի բարձրացնի, կարող է իշնի 200 դրամ դոլարը, այդ դեպքում ինքը գազիկինը պիտի իշնի, որովհետև ընդեղ ասենք կոմպոնենտներից մեկն եմ ասում, եթե միջազգային գներում նորից ասենք այդ գազի հանքումը տեղի ունեցավ, գազի գնի հանքում տեղ ունեցավ նավթային շուկայում, ինձ էլի պետք է իշնի, բանակցել։ Չէ, ցանկացած հայտի նայել, ասենք հիմա երբ որ նոյեմբերի վերջին ասենք հայտարարեց, որ ինքը ընդունել է Գազպրոմ Արմենիայի կողմից ներկայացված հայտը, 6 ամիս, հենց հունվարի 1-ից կիրառվեց, ինքը 6 ամիս ցանկացած թեկուզ ինչ տեղի ունենա, ինքը չի կարող գինը փոխվել, որ ինքի փոփոխություն չես կարող անել։ Այմա տեսեք ոսո, դա միանշանակ է, անխտիր է դա գործում։ Երկրորդը, այսինքն այդ բաղկացուցիչ մասերից է կազմված, ինչի՞ չի կարող հանձնարարական, որտեղ այս դեմ ասում, տրանսպորտերով կայ գինը կարող է վաղը դու պայմանավորվածություն բերեն ռուսների հետ, ասենք դա չկա, մենք 1% ենք դարձնում, կարող է վաղը մեզ կներեք, Պարսկաստանը առաջարկեց, ես քեզ $100 չեմ տալիս, քեզ $80 եմ գազը տալիս, հասկացաք չէ, կարող եք քո էներգետիկ հզորություններից կիրառումը Պարսկաստանից շատ ավելի շատ գազ բերես, որով որ դու կարողանաս ներքին ռեսուրս որպես կիրառես, այսինքն երբ որ դու նայում ես հանձնաժողովի կողմից սակագնի ամբողջ վերևից ներքև ձևավորման սկզբունքները, այնտեղ կախված են կոմպոնենտները, այսինքն երբ որ շատ ավես, ինչ կխնդրեմ ձեզ, այդուք նայեք սակագինի ձևավորման կոմպոնենտները, սակագինը ինչից է ձևավորվում, սակագինը ձևավորվում է գինը, որը որ դու սահմանի վրա ես ունենում, այսինքն այդ գնի մեջ իրենք տրանսպորտիրով կայ հիմա փոխադրող, տրանզիտ փոխադրման վարձը պետք է իջեցնեն, գումարը ծախսեր, ինչ ծախսեր ես դու իրականացնում Հայաստանի Հանրապետությունում, և գումարը չշահույց, այս երեք բաղադրիչն է հիմնականը։ Հիմա տեսեք, մենք ինչ ենք համար ասում, տեսեք, ինչ է համար, օրինակ Հայաստանի Հանրապետությունը աշխարհում համարում է ամենաշատ գազաֆիկացված երկիրը, դու պատկերացնում ես, չէ՞ս ենք Հոլանդիան երկրորդ, չէ, ի՞նչ կապ ունի, Թուրքմենիան, որ գազը ասենք ենթադրենք տալիս է արյուծի բաժինը, կողքի Պարսկաստանը, որ աշխարհում համարում է գազի պաշարներով ասենք ենթադրենք երրորդը կամ չորրորդը, դա 30%, ո՞նց եք պատկերացնում։ Այսինքն խնդիրը դրան է վերաբերում, որ այդ ամբողջ համակարգը պահելու համար քեզի գումար է պետք, և երկրորդը, տեսեք, կա հետաքրքիր մոտեցում, օրինակ ես, քանի որ դուք ինձ ասենք փորձեցիք
բզբզելով բաց է, Հայաստանի Հանրապետությունը առաջ գազը ստացել է Ադրբեջանի միջոցով։ Այն ժամանակ գազը մուղ եկել է, Ղազախի կողքով մտել է, այդպես ինքը ճուղավորվել, գնացել է։ Այն ժամանակ մենք ստացել ենք տարեկան մինչև 10 միլիարդ խորհրդ մետր գազը, գազի խողովակաշարը նախատեսված է եղել մինչև 10 միլիարդ, 7-8 միլիարդ, ասենք խորհրդ 10 միլիարդ ստանալու։ Հիմա այդ խողովակաշարը կա Հայաստանի ներսում, նորից են կտրում, չի գործում, ինքը կարող է բերել մինչև 7 միլիարդ, դու կիրառում ես նոր խողովակաշար, որը որ կառուցել ես, այսինքն համենայն դեպս այրում բամանի կողքով գալիս, այրում մտնում գալիս է։ Ոնց եք մտածում, նույնիս խողովակաշարը մեզի պետք է, թե պետք չի։ Հա, ոնց եք մտածում, ձեր կարծիքով, ձեզ եմ հարց տալիս։ Ինչ որ մարդկաս մասին չի գնում խոսակցություն, ինչ որ մարդ, այն խողովակաշարը, որը հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետությանը, այսինքն ինքը կարող է շատ ուշ պարագայում լինել նաև այլընտրանքային, և այդ ճյուղավորումը, որպեսզի մի հատ նոր ճյուղավորում ունենաս դու նմանատիպ, քեզ կարող է մի քանի միլիարդ դոլարն էլ պետք, այսինքն դու ուզած չունես պետք պահես, չէ՞ խողովակաշարը, համաձայն ես, չէ՞ դուք ինձ, տեսեք, այսինքն այդ խողովակաշարը պահել է կապված, դու ծախս ես անում, որը որ դու չես օգտագործում, իսկ այդ ծախսով կարող է անել, իհարկե, մենք բոլորովս պետք է դա անենք, որտեղ մեզ բոլորիս է պետք, ինչ-որ մի ինդեղ կներեք, տեսիս որ է մեկին պետք, այնպես որ դրանք բոլորը տնտեսական հարցեր է, և անկախ ազնաժողովն է դա իրականացնում, հաշվարկում է, կարող է փոքրիկ, ինչպես ասած, մենք վիճարկումներ կատարենք, ասենք, այս նորմատիվը մի քիչ բարձրացրեց վերցրել, այս նորմատիվը մի քիչ ցածրեց վերցրել, բայց ընդհանուր առմամբ դրանք այդ նմանատիպ հարցադրումներ կան։ Այլ հարցեր ունեք, ես ձեզանից շնորհակալ եմ։ Գումարային, մենք իրանական գազը գումարային որևէ մեկ անգամ Իրանի հետ բանակցային գործընթաց եղել է, բայց պաշտոնապես որևէ մեկ անգամ, որովհետև Իրանի հետ անգամ այն ժամանակահատվածում, երբ որ դեռ Իրանը սանկցիաների տակ էր, հիմա այն է սկսել, չէ՞, որոշակի սանկցիաների արգելափակումը, Հայաստանի Հանրապետությունը որպես մեզ համար ռազմավարական և մեզ համար բարեկամ երկիր Իրանը, իրականում բարեկամ, շատ բարեկամ երկիր, անամոթ ավելի շատ և շատ խոսենք դիտարկում ենք ուրիշների, Իրանի հետ մենք իրականացրեցինք ապրանքափոխանակության ծրագիր, այսինքն 400 միլիոն խորհրդ մետր իրանք տալիս են մեզի գազ, մենք իրաս տրամադրում ենք 1 միլիարդ 200 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա, ասենք 1-ին 3, Հայաստանի Հանրապետությանը ձեռնտու շատ լավ պայման է գիշ, եթե որպես այդ ձեռնտուության հետ կապված լսի, առանց միկրոֆոնից կարող եմ ասել, իշխան մենք կարող ենք դրանց էլեկտրաէներգիա ստանալ, շնորհակալություն։